Իրանց գյուղի շրջադարձում ենք, որտեղ նախորդ օրերի համեմատ անսովոր լռություն է։ Այն պահին, երբ այսօր այստեղ վարչական ղեկավարը հայտարարեց, որ սահմանազատման գործընթացը դադարեցված է, քիչ անց ոստիկանական ուժերը, որոնք նախորդ օրերի համեմատ շատ ավելի մեծ թվով էին այստեղ տեղակայված, հեռացան Կիրանցից։ Նույնիսկ ճանապարհներին օրեր շարունակ հերթապահություն իրականացնող պարեկային ծառայության մեքենաները այլևս այստեղ չեն։ Այսօր կեսօրին մոտ վարչական ղեկավար Կամո Շահինյանը եկավ ու այստեղ գյուղացիների մոտ հայտարարեց, իրավապանները հնարավորություն են տվել իրեն լինել սահմանազատվող հատվածներում և անձամբ դիտարկել արդեն իսկ տեղադրվածությունները։ Նա ասաց, որ այս պահի դրությամբ արդյունքները գոհացուցիչ են իր համար, հայտարարեց, որ այս պահի դրությամբ տեղադրված 11 սահմանային սյուների արդյունքում այդ տարածքները դեռևս մնում են Հայաստանի վերահսկողության տակ։ Այդ ինչ որ ես տեսել եմ ու պատկերացրել եմ, որ ավելի վատը կլի, դեպի դրականն ա եղել այդ ամեն ինչը, նույնիսկ եկած միջև 15 կետը, որը որ իրանց գյուղի համարյա 25%-ի մեջ, այսինքն իրանց գյուղից մի 25% էլ անցնում ա մեզ։ Այդ ձևա մենք ունեինք այդ բարձրունք Խաչիյալ կոչվող, որը որ հենց ուղի Խաչի վրա էր այդ կետը, այդտեղից մի 25 մետր իջեցրել են, հիմա մնում է մեր այս քիթը, գյուղի մասը, ամենացավալի, ամենաենեն, այ պատկերացրեք, մենք այ այն հողերը, որ 9 հեկտար ու կես կորցնում էինք, հա, այդ էլ իջեցված է գետովա, ասենք չի անցնում, մեր հողերից ոչ մի սանտիմետր այդտեղ չի անցնում, այնտեղ հետևի մասը ինչ որ մի երեք սեփականաշնորված հողեր կան 4500 մետրանոց, ասենք տոճկեքը որ խփվել է, եթե ուղի գծողես վերցնեմ մեջն անգնեմ, բայց ասցին որ դա էլի մեր տարածք են գցելու, այսինքն գիծը մենք կարանք ուղի քաշենք, կարանք փակակից Եվ այլ նմանն անենք։ Հիմա սպասում ենք գյուղի և կամրջի մասով, որը որ սառեցված է, այս պահին երևի թե չգիտեմ բանակցությունների բանով, թե ոնց կլնի։ Հիմա այսինքն թողնելու են այստեղից գնան, թե գործընթացը շարունակվում է։ Հիմա թողել են գնացել։ Այսօր թե Նիկոլ Փաշինյանը և թե վարչական ղեկավարը այստեղ տեղեկացրեց, որ այսօրվա սահմանազատման գործընթացի դադարեցումը կապված է հենց այդ կետերը քննարկելու հետ, և նշեցին, որ սահմանազատման գործընթացը կվերսկսվի միայն այն լիարժեք քննարկելուց և համաձայնության հասնելուց հետո, թե արդյոք որքանով կգոհացնի դա գյուղացիներին դեռևս հայտնի չէ, նրանք էլ միանշանակ պատասխաններ չեն տալիս։ Ինչի՞ զբավարարվում ենք, մենք ստեղ ենք ապրելու, թող թշնամին մտածի։ Մենք սպասելիքներ չունենք իրանցից, չենք հավատում, աստված գնա։ Ասել է հիմչիլա, երբ որ կգծեն, կտան, է ժամանակ համուսենք, հլա չգիտեք, ոչ մեկ հլա չգիտեք։ Ում հավատանք, միջև աչքով չտենաս, չես կարա հավատաս, այդ բացարմմ ա, միջևը չտենաս, որ գիծը գծվել ա, շալարը քաշվել ա, մեկ հավատա, ոչ մեկ է ասած։ Միշտ էլ վտանգը լինելու ա, միշտ էլ ու։ Հինք հատել մարոժնի, դու էլի խաղը։ Ես չեմ ուսպանում, ու կին չեմ ուսպանում։ Մենք ասում ա, մի շապատ խաղախ կլնի, մի շապատ չեմ երաշխավորում, ասինքը ինչ ա նշանակն դա։ Եթե երկրի ղեկավարն է ձև խոսա, ժողովրդի մեջ խուճապա չէ առաջանը, խնդրեմ եք կամ բան։ Նշեմ, որ Կիրանցի վարչական ղեկավար Կամո Շահինյանը ընդգրկված էր սահմանազատման հանձնաժողովի կազմում, բայց հայտարարությամբ հանդես էին եկել մի քանի գյուղերի վարչական ղեկավարները, նշելով, որ հրաժարվում են այդ աշխատանքներին մասնակցելուց, նրանք ի սկզբանե դեմ են եղել այն նշագծմանը, որոնց մասին հայտնել են իրենց թե կառավարության շենքում և թե գյուղի տարածքում։